Համլետն ու Օքսաննան միմյանց հանդիպեցին բարեգործական ճաշարանում և կարճ ժամանակ անց Համլետը նրան համատեղ ապրելու առաջարկ արեց։ Նորաստեղծ զույգը համատեղ կյանքը սկսեց Համլետի տանը, վերջինս խոստացավ խնամել Օքսաննայի առաջին ամուսնությունից ծնված որդուն, իսկ Օքսաննան էլ ամուսնուն խոստացավ մայրություն անել նրա անչափահաս երկու զավակներին։ Համլետի և Օքսաննայի ներկայիս խնդիրների 6 անչափահաս երեխաների առօրյայի, նրանցից յուրաքանչյուրի առողջական վիճակի և վաղվա օրվա մասին մենք կխոսենք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Ինչ եղավ հետո կիսաբաց լուսամուտներից ներս։ Այս տաղավարում մենք առաջին անգամ հանդիպել ենք 2014 թվականի հունվարի 15-ին դժվար կյանքի հետքերով թողարկման ժամանակ է։ Եկեք ձեր թույլ տվությամբ վերհիշենք այդ թողարկումը։ Հայլում եմ, ոտերս թուլանում է, չեմ կարում աշխատեմ, այս ծունգիս մեջը ոսկոր կա ջարդված, ապերացիան ասում արի անենք, չեմ կարում, փող են ուզում, չեմ կարում տանեմ ապերացիան են, հիվանդ եմ, մեջ կսցավում է, գլոխս է շատ իմ ցավում։ Դու էլ որոշում ես կազմել քո ընտանիքը, այս դեպքում քո որոշումը ավել շատ մայրիկի որոշումներ, հա։ Ինձ մի հատ տղա ունեմ, որ բերեմ, իմ տղին կտաս, վայ, աշխարհում եկ եղավ, ասեց ավելի լավ, քո տղին կտամ, ինչի տամ ուրիշի, ինքը դու լավ կնիք, ես քեզ կտամ։ Հայկուշը բայց փոքր էր, չէ՞, ժամանակ։ Հայկուշիկին 16 տարեկան է, ախիա փոքր, իմ աղջիկներն է, կարող է։ Իմ համար փոքր է, ժամանակության առած։ 30 տարեկան պսարում է, 10։ Առաջի բառը ես գնացել եմ իրան տուն, ասի մամ, ես հիմա պապաս մահացել է, թաք մամա ունեմ, ասի, որ դու գաս, պտի մենակ մամայիս լավն այս ասի, Հրաշ ջան։ Հարս էր, ծառայում էր, լվում էր, թապում էր։ Եկին է մասիս, դոմիքի մեջ նեմ հասեք է, դե տար մեծը կիսուր ես է, և իքնի ինչ ասի մեր համար օրեքը։ Հայկուշ, ձեր սկեսուրը ամուսինը, բողոքում եմ, որ դուք պարբերաբար տանից փախնում եք, ուր եք փախնում, ինչ եք փախնում։ Ծնողիս տուն եմ գնում։ Դե նեղության համար, Հրաշ ջան, նեղությունից, ուտելու բան չկա, պայմանը լավ չի, ճղայնանում է, էթմա իր հոր տունը։ Համլետ, առաջին թողարկմանը մենք գիտեինք ինչ էր ձեր տանը կատարվում, դուք որոշեցիք չխոսեք այդ մասին, պաշտպանում էիք կնոջը, ենթադրում եմ հասկանալով, որ ինչ-որ մի բան կարող է փոխվել, բայց ոչինչ չփոխվեց, 4 տարի տևեց այդ դիմանալը և 4 տարի անց մենք կրկին հանդիպել ենք այս տաղավարում, 2018 թվականի մայիսի 18 դժվար կյանքի հետքերով 2, մենք խոսում ենք արդեն ձեր կնոջ փախուստից և նրա երեխաներին ձեր ուսերի վրա թողելուց, վերհիշենք դա էլ։ Հրաշ ջան, ասում էի խես փախնում, ասում էր ես ուզում եմ լավ ապրեմ, ավելի լավ ապրեմ։ Ուր էր լինում այդ ժամանակ, լավ ապրուստի հետևից ուր էր գնում։ Տղեկը զանգում էին, ասում են իմ կրկիննա, թող թոգայի մոտ, սիրած ուներ։ Այն որ հետ էր գալիս այդ լավ ապրելու հետքերը կար, նոր շորերով էր գալիս, նոր կոշիկներով։ Դե նոր կոշիկներով չէ, ցեփեր կծում վիզերը, թերնոցայի կծում, հա։ Զանգում էին տարբեր համարներով ինձի, ասում էին իմ կիննա, ասում էր, մենք պսակվել ենք իրա հետ։ Ձեզ զանգում էին օտար տղամարդիկ, ասում էին, որ ինքը իրենց կինն է։ Քանի նման տղամարդիկ են ձեզ զանգել։ Դե մի 2-3, այտենց, 2 հոգի զանգել են։ Դե միշտ ինձ խափել է, ասել է, ես էլ չեմ անի, ես իմ երեխեքի կողը կլեմ։ Ես խեղճ էի ծեվանում։ Ասել եմ, դե մնա քո երեխեքի մոտ, գնացել եմ փորեմ արե, հողամասեմ փորե։ Դե ես չեմ անում, քիսում հետ ինչ կոնֆլիկտների մեջ ա մտնում, մարդու հետ ինչ կոնֆլիկտների մեջ ա մտնում։ Այդքան ցարսի տոկ նամուսով դաստիրակ էին, շնորհքին դաստիրակ էին։ Ես քոր պատասխան 17 տարեկան երեխա եմ տվել իրանցը։ Ճիշտ է ասում քո աները, որ ամուսնացել ես։ Ուներ, բերեցի որ պայրի մերեխեքին, էն էլ չէր պահում, իմ մերեխեքին որպես դայակ է իր բերևարցել է, չէ, ամուսնացել է իր, որպես քեզ կին է իր բերևարցել։ Իմ մերեխեքին լավ չէ։ Բա ինքը խիճը հարմարվեց։ Դե չէ նա իմ մերեխեքին, ես եմ ունեի, ես չուզեցավ, ասեց ես իմ մերեխեքին հազիվ պահեմ։ Մեր վերջին հանդիպումից 2018 թվականի, արդեն 5 տարի է անցել, և այս ընթացքում կործրել եք մայրիկին, տիկին։ Ամսու 7-ին ամաց է, դեկտեմբերի 7-ին, տարամ հիվանդանոց, որ փրգվեր, չփրգվա, ասիմ, որ բոշկեք նա։
Ընդունեք մեր ցավակցությունները, ես ուզում եմ հասկանալ, ձեր նախորդ կինը իր երեխաների հետ կապ ունի, նրանք ձեր… Չէ, երեխի կրվեն, երեխի մեզ տղես 15 տարեկան ստեղա, չէ, վավշե կապ չունի, ոչ զանգումա, ոչ հետաքրվումա, ոչ մի բան, ոչ մի օգտություն, ես եմ անում. Ինչ նստեք խնդրեմ, բայց սա չէի սպասում, որ երկու տարբեր թողարկումների մեր մասնակիցները իրար կգտնեն ու ընտանիք կկազմեն։ Օքսանա, եկեք վերհիշենք ձեր մասին պատմող մեր պատրաստած թողարկումը 2017 թվական ապրիլի 5։ Իրեք օրում այդ ամեն ինչը ինքը կազմակերպեց, մենք մի քիչ վատ պայմաններ ենք ապրել ու դրա պատճառով ես իր հետ ամուսնացա։ 40,000 դրամ փող ունեի փող։ Ես ուզում եի բան իմ գումարից եմ դրել, որ սեղան դնենք, որ ինքը իմ հետ ամուսնանա։ 7 ամսական հղի ինքը ինձ թողել է, իրան երեխա պետքը չէր, այլ ես էի պետքը, որ ես իրան խնամեմ, ծառայեմ։ Ինքը լավ խմող աղջիկ, այդ էլ ասեմ, սկսել ես ասել ես քո ծնողս ես, քո ծնողը զանգում ես, լկտի բարերը դերամիցը քանում ես, մերը տնդուցա քսու տալի, դուստուց ես քսու տալի, խուժա շրջապատը մի ինքը տալի առնում, խմել է աշակի, աշակը հետ նստել է խմել է, ասել է, գիտես ես կոնգերով չես քնել եմ, աշակնել է որ ապրա հելի գնա մորդ տուն, ապես արեղ սկզբից իրանք բաժանում է։ Խափում է, հա թող 50 գրամը, մի 50 գրամ հա խմել եմ, բայց այդքան չեմ խմել, որ հարբեմ, բաշա ես խմող չեմ։ Ճիշտ կանում կեղտոտ ու մատակը շա օրերով չի մաքրում, քերեխուն կեղտոտ պահում էին, մի տարեկան երեխայր ասում էին հլը մի հատ սենչարա մենչարա խփում էիր, ասում էիր մի կեր նստում էի դուտում էի, քերեխը նայում էիք կամ ամեն ինչը ոտանում էիք, երեխուց պահում դուտում էիք։ Օքսանա, անկեղծ ձեզ հնարավոր չէ ճանաչել, շատ եք փոխվել, չգիտեմ տարիներն են, ապրելակերպն է, բայց դժվարությամբ ես նախ վերհիշեցի, թե ինչպիսին էիք դուք 2017-ին։ Ձեր երեխայի հայրը շփվում է իր զավակի հետ, չէ, ինչու՞։ Թողելա գնացելա, թողեց գնաց, ասում է չեմ կարող գամել, թողեց գնաց։ Իսկ երեխան ինչպես պիտի մեծանար, քննարկել եք իր հետ, գոնե հանդիպում է, ասել եմ, ասում է ոնց ուզում ես պահի։ Համրետ, մենք զրուցել ենք ձեր ազգականներից մեկի հետ, եկեք լսենք, թե ինչ էր նա մեզ պատմում ընտանիքում տիրող իրավիճակի մասին։ Ինքը հաշմանդամ է, ունի 5 երևի 6, 6-ը չէ գակ, 6 երեխա ունի, նույն շատ դժվար են ապրում, շատ, այն որ մի կերպ հորաքույրս էր պահում երեխեքին իրեն, բայց հիմա տեսակ շատակոտրվել, շատ դժվարությամբ հոգում ապրուստի միջոցները, շատ դժվարությամբ է պահում այդ լույս երեխեքին, հրաշք երեխեքին։ Ոայ, կինը, պատկերացրեք, որ ամեն ինչը իմ հորաքրոջ տղան ա, նույնիսկ ճաշն ա եփ։ Դե, չգիտեմ, ինքը հիվանդ աղջիկ ա, ճիշտ ասած, չի կարողանում էլի անի այն ինչ որ պետք ա ընտանիքին նվիրվելու, անելու, շատ վատ վիճակում ա, շատ, կնոջ կարծեմ մայրն ա գալիս օգնում, ասենք շատ կներեք, ոնց որ անջատված, ոնց որ տեղում չլինի այդ աղջիկը, ասենք պիտի բզեն, հա, բզեն, որ երեխա ունես, տիրություն արա, այդ մաքրությունն արեց, չէ, նրա հույսին թողնես, այդ մաքրությունն էլ չի ապահովի տան մեջ, ես որ ասեմ, ես էլ եմ ասում, լավ, ինչի ես պահում, բայց դե երեխեքին լրիվ թողնի իրա վրա, չնայած իր այսպես թե այնպես իր վրա, հա, կողքից էլի մի փոքր օգնությունն էլ երևի թե նորմալ է, էլի համույի համար կնոջ կողմից, ինչքան հնարավոր է, ես էլ եմ օգնում, բայց դե մի օգնելով ասենք մի կաթիլ ջուրը ինչ կանի։ Համլետ ջան, արդեն 6 երեխա ունես դու ասենք առաջին փորձից հետո գոնե այս 3 երեխաները, որ ունեցել ես, գոնե երկրորդի ժամանակ, գոնե լավ առաջինի ժամանակ, չգիտեիր, որ դու մեծ հոգսեր ես ունենալու, շատ հոգսերի տակ ես մտնելու, ո՞նց էիր պլանավորում, կամ դուք ձեր երեխաները ունենալը, որ ձեր, չգիտեմ, այս կինն էլ ասում է, որ շատ լույս երեխաներ են, աստված պահի, բայց առաջին հերթին դուք որպես ծնող պլանավորել էիք այդ երեխային ունենալը։ Ստացվել էր, պարոն Խուրշուդյան, հիմա տեսեք, դուք բորբոքվում եք, բայց մենք գործ ունենք արդեն փաստի հետ, երեխաները ծնվել են, իրականում
Օքսանան խնդիր ունի կենցաղավարության հետ, տունը դուք եք մաքրում։ Դե ես եմ ճաշեփում, էլի ես եմ տները, տները անում այքը, ինքն անում, բայց ճաշը ես եմ եփում, Ռաջ ջան։ Ինչի՞։ Որտեւ ինքը չի կամ ճաշեփ։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Երեխաները վտանգված են։ Վտանգված են առողջության տեսանկյունից, վտանգված են խնամքի տեսանկյունից, վտանգված են մտավոր կարողությունների տեսանկյունից, զարգացումն է վտանգված, այսինքն մենք ապագայում ունենք այս պահին 6 երեխա, ովքեր որ 3-ը խնամքից դուրս են, 3-ը դեռ տան են, նրանք էլ են դրսում հայտնվելու, այնինչ երեխան պետք է ստանա տանը ծնողներից, եթե մայրիկը ունի ուշադրության դիֆիցիտ, գոնե այսպես այս պայդրությամբ ասում ենք, մենք ամեն օր, օրը մի քանի անգամ շփվում ենք երեխաներիդ, ովքեր ունեն ուշադրության դիֆիցիտ, որ չունեն ծնողները։ Դե եկեք պատկերացնենք, այստեղ ինչ դեպք կարող է լինել։ Սա նշանակում է, որ այդ թվում Օքսանայի ծնողների բաց թողումն է եղել, որ Օքսանան չի ստացել անհրաժեշտ, չգիտեմ, միջամտություն, բուժում, եթե հարկեք համարում այդպես ասած։ Օքսանայի դպրոցը, մենք հարևաններից մեկի հետ էլ ենք զրուցել, նա մեզ պատմում էր ընտանիքում տիրող իրավիճակը մասին, եկեք լսենք ինչ էր նա հատկապես շեշտում։ Իրանք խելոքը տենց էր, աշխատող երեխայա, երեխեք ուղակի շատ են իրանց տունը, աշխատումը երեխեք չին ապահում, ոչ խուժանա, ոչ էլ, խելոք տղայա իրա համար։ Հայակներն ա սրբում, ով ինչ ասում ա, բանվորություն անում, շինարարական աշխատակներ, խառը անում ա, հետո ինչ որ նպաստել ա ստանում, տենց հասցնում ա ծերը ծերի, միստեղ էլ ենք խանութ, էլի օգնում եմ ես իրանց, տելիքով էլ եմ իրանց, օգնում եմ, հիմա մարդ կա, էլի հարևաններ, էլ իրանց օգնում են, ինչքան կարող ենք օգնում ենք, էլ ինչ ասեմ, համոյկին է։ Երեխեքին ա պահում, չի աշխատում, ոչինչ էլի, աղջիկա էլի, մի քիչ խել կտրա հետ ա, ինչ ասեմ, երևի հաշվել չգիտի ինչ, ես չեմ անում, գումարը չի ճանաչում փողը, օրինակ գումար եմ ասում վեկալից փողը, դա ասում ա ինչ ինչքան ա, չի ինքը գումարը չի մանում ինչքան ա, նայեմ ա, դե ինչքան որ գամեն ստեղ առետրի խանութ նորմալ են, որ ասեմ ատենց շատ կեղտոտ են, հակնված չէ, ճղացեն շորերը չէ, նորմալ հակնված գալուս են։ Օքսանա ջան, դուք դպրոց գնացել եք։ Հա, 10% եմ։ Թվերը ճանաչում եք։ Հա, բա ինչ միջադեպ էր տիկինը վերհիշում, որ դուք չեք իմացել հաշվելը։ Չգիտեմ ինչ։ Ուղղակի էստեղ տեսեք։ Ես գիտեմ, տեսնել ճանաչում է թե ոչ։ Կարող եք ինձ դրամ տալ հիմա։ Ես իմ հետ եթերում դրամ չեմ պահում։ Հա, ճանաչում եմ, չեմ ճանաչում։ 20,000 ա։ Հա, գիտեմ, չգիտեմ։ Գիտեք, մեզ հարցեր առաջանում են այն դեպքում, երբ մենք փորձում ենք հասկանալ, արդյոք քաղաքացիները ընկալում են միջև վերջ իրավիճակի լրջությունը, արդյոք նրանք կարող են հարկ եղած դեպքում որևէ կանխարգելիչ գործողություններ անել, պաշտպանվել միջավայրից, բայց մենք մի կարևոր բան ենք մոռանում, դա իրենց բաց թողումը չէ, դա համակարգի տասնյակ տարիների բաց թողումն է, որովհետև եթե մենք կարող ենք այսօր ինչ-որ նորարարություններով տեսնել, որ կարող է աշխատել խնամակալության հոգաբարձուների որևէ մարմին, եթե այդ հարթակները աշխատում են, ապա ինչու չենք կարողանում մենք ընտանիքների հետ աշխատել։ Մենք զրուցել ենք նաև Մասիսի համայնքապետարանի առաջատար մասնագետ Նվարդ Մարտիրոսյանի հետ ընտանիքին վերաբերող մի քանի հարցի շուրջ։ Կնոջ մոտ ավելի շատ կենցաղավարման հմտությունների պակասի խնդիր կա, այսպես ասեմ, բազմիցս որպես սոցիալական աշխատող տնայից իրականացրել եմ, փորձել եմ ընտանիքի հետ խոսել, բայց քանի որ ընտանիքի երեխաները ամեն դեպքում խնամված են, փոքրը բավականին խնամված տարբերակով անորատի երեխա ունեն տանը, խնամքով որոշ չափով նորմալ զբաղվում են, կինը ունի առողջական խնդիրներ, որը որ անձն աչքով նկատելի չի, շատ մտավոր խնդիրները, հիմնականում համլետնաբողոքում, ասելով որ կինը ունի զարգացման հետ կապված խնդիրներ, բայց ամեն դեպքում դա ինֆոր իրենց, չգիտեմ, երեխաների խնամքի հետ կապված շատ բաներ չի տալիս, էլի։ Մում ասեմ նորմալ ընտանիք են, այսքան ժամանակ ինչ որ խնդիր չենք ունեցել, որ երեխաներին, չգիտեմ, բաց վերաբերվեն կամ բռնություն լինի ընտանիքում, միգուցե երեխաները փնթի լինեն, այս տարբերակը չենք ունեցել։ Ես տունայից իրականացրել եմ, երեխաների կարգավիճակը նորմալ է եղել։ Հիմնականում եղել են, որ տունայից ենք իրականացրել, կարող հումորով բան կնոջ առողջական վիճակի հետ կապված, ասի վայ գժոտա բան, բայց որ ասենք դա ինչ որ լուրջ, ինչ որ գա կնոջ հետ կապված
մեզ բողոք ներկայացնի ու մենք այդպես չգիտեմ թողնենք բացի թողի վիճակում, նման տարբերակ չի եղել մեզ մոտ։ Մեր այցերի ժամանակ ես չգիտեմ ասենք դրանից հետո ոնց է եղել, բայց տան այցելության ժամանակ նորմալ եղել է, կենցաղավարման հմտություն է, դե բնական ամեն դեպքում պիկինտայնիկը մի փոքր որ առողջական խնդիրներ ուներ, չէր կարող հարսին տեն շատ օգնել, իսկ կինն էլ որպես բազմազավակ մայր չէր կարող էլի բոլորը ամբողջությամբ հասցնել, որոշ չափով ինչը որ հնարավոր էր շատ քնքի չէր, բայց միջին չափի այդ կոմունալ հարմարությունները կարողանում էր ստեղծել կենցաղային։ Ուրեմն մի քանի խորհուրդ եւ առաջատար մասնագետին եւ բոլորին, ուղղակի եթե անզեն աշկով չի երևում, պետք է անզեն աշկով գնահատել մարդու, ուղղակի աշկով գնահատել մարդու կարողություններն ու ունակությունները, ուղղակի պետք է հետազոտել համապատասխան մասնագետների միջոցով եւ հասկանալ արդյոք իսկապես կարող ասենք հարևանն եկել այդ օրը երեխաներին խնամել, հա, իմանալով որ այցի են գալու ու դրանից ելնելով իրենք ասում են, որ սա նորմալ է համարում այս դեպքում, բայց չէ որ եթե իրենք գիտեն, որ երեք երեխաները գտնում են խնամքի տակ, մեծերը, իրենք պետք է գիտակցեն գոնե մասնագետները, որ ընդհակառակը փոքրերը ավելի շատ, երեխան ինչքան փոքր, այնքան ավելի մեծ իր խնամքի կարևորությունը, հա, դրա համար ավելի շատ պետք է ուշադրություն դարձնել կամ հանձնել խնամքի կենտրոն ավելի փոքրերին, սա գոնե ձեզ եմ ասում, եթե հնարավորություն ունեք մեծին պահելու, փոքրին հանձնելու, փոքրին հանձնեք, որովհետև դուք ինքներդ պարոն Համլետ ջան նշում եք, որ չի հասցնում։ Իդեպ եկեք լսենք երեխաների մասին նաև այդ դպրոցից ստացած մեր տեղեկությունները, Երևանի մտավոր թեր զարգացում ունեցող երեխաների թիվ 11 հատուկ դպրոցի փոխտնօրեն Նարինե Հովսեփյանի հետ ենք զրուցել։ Երեք երեխան իրահաճախում են դպրոց, երեխաները ունեն կրթության առանձնատու պայմանի կարիք, դպրոցում ստանում են դասակրոցի առաջին հերթում, հետո դաստիարակական խմբերում են երեխաները լինում, դիշերում են դպրոցում, մասնագիտական աջակցություն են ստանում հոգեբան, լոգոպեդ, հատուկ մանկավար, բացառական մանկավարժի կողմից դատարայություններ են ստանում։ Երեխաները ընտանիքում են լինում շաբաթ-կիրակի օրերին։ Իրենք դիրով սպասում են, տատիկ ունեն, տատիկներ խնամում հիմնականում, երեխաների հիմա տատիկա մահացել է, բայց երեխաները սիրով են գնում տուն գալիս։ Իրենք շատ հոգատար է երեխաների նկատմամբ, մի այլ ձևի սիրում են երեխաներին և մեծ սիրով տանում է տուն։ Բայց դպրոցում երեխաների կարիքները դե բնականաբար ոգում են, տպլողանում են, մաքուր են հագնում, ամեն ինչ դպրոցի իր վրա է կանանքը վերցնում արդեն։ Լավ է գոնե, որ երեխաները ունեն այդ շաբաթ կիրակի հանգստյան օրերին այն ջերմությունը, որի պակասը երբևէ որևէ խնամքի հաստատություն չի կարող լրացնել, որքան էլ նրանց կենցաղավարություն սովորեցնեն, ուսման պրոցեսում նրանց վերաբերյալ առաջադիմության հնարավորություն տան։ Միասին եկեք օգնենք նաև մենք արձագանքելով։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, հանդիպենք սկզբում։